Կոկոլը։ Երեք վիշապ։ Բարև ձեզ։ Շատ ժամանակ առաջ կան 3 վիշապ եղբայրներ։ Նրանք ապրում են խորը լճի հատակում։ Մեր եղբայրը ուներ կապույտ մաշկ, վրան դեղին պուտեր։ Նկարում էր այնքան բարձր մռնչալ, որ լճի մակերեսին հսկա ալիքներ էին առաջանում։ Մինչդեռ եղբայրը դեղին մաշկն էր, վրան մանուշակագույն պուտեր։ Նկարում էր այնքան բարձր մռնչալ, որ լճի բոլոր ձկները վախից դողում էին։ Փոքրիկ եղբայրը շագանակագույն մաշկ ուներ, վրա ոչ մի բան չկար։ Նրանք եղբայրները միշտ նրան վրա ծիծաղում են։ Դու մեզ նման գեղեցիկ պուտեր չունես։ Եվ նույնիսկ մռնչալ չգիտես։ Ու նրանք չէին իրենց հետ խաղացնում։ Մի օր այնքան է նեղվում, որ գնում է լճապից ուրիշ տեղ։ Վազում է, գլուխը խփում է, միաստապում զարի, վիշապիկը գլուխը բռնում է և սկսում է ավելի ուժեղ լաց լինել։ Մեկ էլ լսում է մի ձայն, միաու։ Վիշապիկը նայում է վերև, տեսնում է մի մեծ սև կատու։ Ո՞վ ես դու, ասում է կատուն։ Ես վիշապ եմ, բայց իմ վրա ոչ մի բան չկա, ես մռնչալ չգիտեմ։ Դու մի ասա, այդ կատուն շատ բարի էր, նա խղճալ վիշապին։ Իմ տիրուհին վհուկ է, նա քեզ կարող է օգնել։ Արի դե գնանք, վիշապիկը նստում է կատվի վրա ու գնում է նրա հետ։ Վհուկը կաբ է անում և վիշապի կին հայտնվում է աշխարհի ամենասիրուն գույնի պուտերը։ Վիշապիկը նստում է լճի ափին և բարձր մորչում է լճի բարձիկները և կրյաները զարմացած նայում են փոքր վիշապին։ Ով է քեզ այդպես գեղեցիկ դարձել։ Պարավ վհուկը ասում է իրենք վիշապիկին, շուտ մեզ տար կախարդ վհուկի մոտ։ Ով մարդկանց նեղացել նախանձել է, նրա ես իմ կախարդակով չեմ օգնում։ Հետո դուք անշնորհք եք։ Եվ մի զարմանք է, հրաշք է կատարվում, մի մեծ ժայռ է եղնում, և վհուկն ու կատուն ընկնում են մեջը ու քարանում են։ Երկու կանաչած եղբայրները հասկացան ամեն ինչ, ամոթից կարմրեցին։ Եվ վիշապիկն ասում է, վայ եկակ ես ուրախ եմ, եկեք խաղանք, ասում են եղբայրները, իսկ դու մեզ հետ կխաղաս, իհարկե կխաղամ, ասում է մռնչաց վիշապը, չէ որ դուք իմ եղբայրներն եք։ Եվ վիշապները ուրախ խաղում են 3 վիշապ խաղը։